Սուրեն ջան, հիմա հասկացա՞ր, թե ինչ կառուցվածք ունի ատոմը։ Կարելի ա։ Գարիկ, էս ի՞նչ ա տեսքդ։ Կարելի ա, ընկեր Հայրապետյան։ Կարելի ա ի՞նչ, լողանալ։ Էս ի՞նչ ա տեսքդ, Գարիկ։ Կռիվ ես արել։ Կամ ինչի՞ ես էս ժամին եկել դպրոց։ Կներեք էլի, ընկեր Հայրապետյան։ Ուղղակի այսօր առավոտյան արթնացա, որ գամ դպրոց, դրսում անձրև է գալիս։ Պապան ասեց՝ արի մեքենայով տանեմ։ Ես էլ համաձայնվեցի։ Մաման էլ ասեց՝ ես էլ ձեր հետ գամ։ Պապան էլ ասեց՝ է արի։ Տենց մեր համար հանգիստ նստեցինք մեքենան, պապան սկսեց քշելը։ Տենց մեր համար հանգիստ գալիս էինք։ Մեկ էլ խաչմերուկի մյուս կողմից մի հատ ԿԱՄԱԶ։ Զամ։ Աչքերիս դեմը սևացավ։ Հետո մի կերպ արթնացա, տենամ ինչ։ Սաղ արուն լվիկ։ Շտապ օգնություն ա եկել, ոստիկաններն են եկել, լիքը մարդիկ են հավաքված։ Հետո ի՞նչ արեցիք։ Դե ինչ հետո, շտապ օգնությունը բոլորին տարավ հիվանդանոց։ Սաղի վիճակը ծայրահեղ ծանր ա։ Տղա ջան, բա դու ինչի՞ ես եկել դպրոց։